Արարատ Միրզոյանը եւ Պետեր Սիյարտոն քննարկել են Հայաստան-Եվրամիություն համագործակցության առաջնահերթությունները։ Պաղեստինի պետնախարարը Հայաստանի ազգային ժողովում եւ արտգործնախարարությունում ներկայացրել է Գազայում իրավիճակի շուրջ պաղեստինյան կողմի գնահատականները։ Քննարկվել է Հարավային Կովկասում եւ Մերձավոր Արևելքում առկա իրավիճակը։ Լեռնային Ղարաբաղից տեղահանված անձանց հետ կապված հումանիտար հարցը Ռուսաստանի ուշադրության կենտրոնում է։ Զախարովա։ Կրեմլում Պուտինը եւ Ֆիդանը քննարկել են ռուս-ուկրաինական հակամարտությունը։ Անկարան եւ Մոսկվան աջակցություն են հայտնում Հարավային Կովկասի տարածաշրջանում խաղաղ գործընթացին։ Ֆիդան։ Ուկրաինան պատրաստ է Ադրբեջանի համար էներգետիկ հանգույց դառնալ։ Սիբիհա։ Զելենսկին դատապարտել է վերջին օրերին Ուկրաինայի դեմ Ռուսաստանի զանգվածային հարձակումները։ Գերիների փոխանակման հարցը կախված է Ուկրաինայի հետ բանակցությունների արդյունքներից։ Պեսկով։ Պակիստանի վարչապետն այցելել է Իրան։